ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագիր խմբավորությունը գլխավոր դատախազի պաշտոնում առաջադրել է Աննա Վարդապետյանի թեկնածությունը, ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 70-ը։ Քվեաթուփում առկա էր 70 քվեաթերթիկ, անվևեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Աննա Վարդապետյան, կողմ 70, դեմ 0։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք Տիկին Վարդապետյան։ Տեղեկացնեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 135 հոդվածի 4-րդ մասի եւ դատախազության մասին օրենքի 43-րդ հոդվածի 1-ին մասի համաձայն գլխավոր դատախազն իր պաշտոնը ստանձնում է ազգային ժողովի նիստում տրված երդմամբ, որը տեղի կունենա սեպտեմբերի 15-ին։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք Տիկին Վարդապետյան։ Հարգելի գործընկերներ, այժմ մտքերի փոխանակության համար հերթագրում եմ։